Անկլամ մարտները մայես փախալչում։ Եկամ իմ գործիս իմ աշխատանքի սեքամի գջրաբերտը կամաս է թերթինում սպասում վեր թերթերը ստանա։ Չգիտեմ թորքեր ինչ են ուզում, բայց մունք ուզում ենք մեր խողում, մեր երգերն ենք ուզում։ Վերջ ինչ կլի։ Քյուրը անեն։ Ադրբեջանին անեն քյուրը։ Պաբեդա մարինի։ Մեր խողն ենք ուզում։ Որիշ էի բե։ Ես նարադը տեղ։ Ինգալաստը նեն խանութնա։ Ձեզ տներնա։ Կոնկրետ էս մեկը որ օրվա է։ Սա ամսի 2-ին թա 2-3-ին, 3-ին դեդեն։ Նեն պատուհաններն էլ ասաղ ջարդել։ Նեն խանութ են պատուհաններնա, են դեմի են պատվեսնույնա։ Խանութի ներսի դռներ մրներ սաղ վալնանտուալ։ Այդ ես մուս գրադի կտողները որ։ 10 րոպե առաջ շուշեքը։ Ես դե կանգնածում էր, ես դա ասկոլ կա։ Սարքել տվալ կայ։ Մեքենան տարալա նորից է ապակի բեմ սարքել տվալ։ Ես բարբարիսը թռել էր վերի սաղ շուշեքը։ Ուզում եք բարձրանը վերևերը։ Հա, թե ոչ եք բարձրանան, հա։ Ես շուշեն թռել էր բաշեր ջարդվեն, նորից գցեցի տեղը։ Բան չկա, ինչ էլ նմա թոժեջ դինելնի։Վերջի օրերին ուժեղ ռմբակոծություններ, բացիկ ուժեղ ռմբակոծություններ, լրա մեր ժողովրդը 50%-ը չեն փախել ստեղից, կին արմատները լա եղել ահագին, տղամարդիկը մեր թեկունքում են եղել, բնիկ մարտակերտցին, որոնք մեր հանուն հայրենիքի ծառայության մեջ չեն եղել։ Մեր Հայաստանը շատ շատ շնորհակալություն, որ մեր թեկունքում այն հայ տղաները մեզ հետ են։